Վանաձորի ավականո անդամների հասարակական կազմակերպությունների Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության եւ Counterpart International կազմակերպության ներկայացուցիչների մասնակցությամբ Վանաձորի քաղաքապետարանում կայացավ հանդիպում քննարկում ուղղված համայնքի իրականացրած աշխատանքների թափանցիկության ու արդյունավետությանը։ Լոռին Հայաստանի ամենագեղեցիկ համայնքներից է։ Ամեն անգամ Լոռի այցելելիս ես ինչ ադերջանիկ եմ զգում։ Մինչ այստեղ գալը հանդիպում ենք ունեցել Վանաձորի քաղաքապետի հետ, որն էլ մեզ ներկայացրել է մարզի հետագա զարգացման ուղղված աշխատանքներն ու ծրագրերը։ Ուրախ ենք ձեզ հետ աշխատելու համար, մեզ համար մեծ պատիվ է այստեղ գտնվելը։ Ինչ տվեց այս համագործակցությունը և ուր հասցրեց, որովհետև հենց վերջին ծրագիրը, որ մեզ ներկայացրեց ավականի նիստերի դահլիճի արդիականացման համար, մենք հասկացանք, որ իսկապես Վանաձոր համայնքը մի քանի առաջ է մյուս համայնքներից և իր մտածողությամբ ինքը ավելի հատված է իր աշխատանքը թափանցիկ դարձնելու, ժողովրդին հասանելի դարձնելու իր որոշումները։ Ներկաներին հանդիպման նպատակը մեկնաբանեց համայնքային զարգացման ծրագրերի ղեկավար Հայաստան Ստեփանյանը, որից հետո քաղաքապետ Սամվել Տարփինյանը շնորհակալություն հայտնեց Counterpart International կազմակերպությանը ավականիների նիստերի դահլիճի վերանորոգման և նորագույն տեխնոլոգիաներով ապահովելու համար։ Քաղաքապետարանի առաջին հարկում տեղադրված տեսածայնային էկրանի միջոցով վանաձորցիները հնարավորություն են ունենում իրազեկվել կատարվող աշխատանքներին, նկատեցին ներկաները։ Շատ-շատ գոհ ենք Counterpart International կազմակերպությունից, համատեղ ներդրման միջոցով մենք կարողացանք ունենալ այս գեղեցիկ դահլիճը, որը մեր ազգագնացությանը ավելի թափանցիկ է դարձնում ազգագնացության համար համայնքի աշխատանքը, նաև մենք բոլոր ծրագրերով արդեն իսկ համագործակցում ենք և ժողովրդի հետ, և մեր յուրաքանչյուր որոշում անմիջապես հասանելի է դառնում։ Ավականո անդամները հագիշ ներկայացրին իրենց գործունեությունը և աշխատանքի ոճը։ Այնուհետև ՀԿ կենտրոն քաղաքացիական հասարակության զարգացման ղեկավար Արփինե Հակոբյանը հանգամանալիս ներկայացրեց իրականացված աշխատանքները, ձերդարկած և իրագործած ծրագրերն ու դրանց արդյունավետությունը։ Առաջինը, որ ցանկանային ներկայացնենք, դա այն ծրագիրն է, որը իրականացրել ենք քաղաքապետարանի հետ համատեղ համագործակցությամբ, որը վերաբերում է երիտասարդի թափանցիկություն, երիտասարդների կարողությունների զարգացման։ Ինչպես տեսնում ենք, նպատակը այն է, որ երիտասարդները ձեռք բերելով հմտություններ, գիտելիքներ, տեղեկատվություն դիպլոմացիան վերաբերյալ կարողանան առավել լայն շերտերի փոխանցել դիպլոմացիան առանձնահատկությունները և կարողանան մասնակցել Հանդիպումը ծավալվեց հարցուպատասխանի տեսքով, քննարկումների միջոցով ներկայացվեցին խնդիրներ, որոնք խոչընդոտում են կատարվող աշխատանքներին։ Ներկաներին առաջադրեցին թափանցիկ աշխատավոճի իրենց տարբերակները և այն թեմաները, որոնց շուրջ կցանկանային անցնել խորացված դասընթացներ։ Counterpart International-ի հետ համատեղ Վանաձորի քաղաքապետարանը վերակառուցել, ոնց որ վերանորոգել և վերակահավորել էր ավականիների սենյակը նորագույն տեխնոլոգիաներով, և այսօրվա նպատակը երևի թե ավելի շատ հենց միտված էր նրան, որ հասկանանք ինչքանով է արդյունավետության վրա ազդում այս կահավորված դահլիճի առկայությունը։ Հերմինե Այվազյան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։